Գիտելիքն առաջին ինքնապաշտպանական միջոցն է սա, գիտի ուսումնական զորամասվոտք դրած յուրաքանչյուր կուրսանտ։ Անձնակազմը 18 շաբաթյա դասընթացի ընթացքում վարժվում և սովորում է կրակային, մարտավարական, ֆիզիկական պատրաստության մեջ, և այս գիտելիքները նրանց ցույց է տալիս մարտական հերթապարության ընթացքում հմուտ կիրառել իրենց զենքը, լուծել կարևոր մարտավարական խնդիրներ և ապահովել մեր սահմանների անվտանգությունը։ Զորամասի տարածքում տեղակայված մի քանի դպրոցներում մասնագիտական կարճաժամկետ պատրաստություն են անցնում, ինչպես տանկային ստորաբաժանումների մասնագետները, այնպես էլ հրաձգային ջոկերի հրամանատարները, սերժանտները, պաշտպանհայրենյաց ծրագրով ծառայող զինվորականները և ուրիշներ։ Մեր զորամասում իթիվս այլ դպրոցների գործում է նաև առաջին ջոկի հրամանատարների պատրաստության դպրոցը, որի սաները ներկայումս գտնվում են լսարանում։ Նրանք պատրաստվում են որպես ջոկի հրամանատարներ և այստեղ իրենց ուսումնառությունն ավարտելուց հետո իրենց ծառայությունը շարունակելու են մյուս զորամասերում, որտեղ նշանակվելու են դիրքի ավագներ, ջոկի հրամանատարներ և մարտական հերթապահություն են գրկվածնելու, կատարելու են դիրքի ավագի ծանր և կարևոր պարտականությունները։ Մեր զորամասում գործող դպրոցներից մեկն էլ հանդիսանում է զրահատանկային մասնագետների պատրաստության դպրոցը։ Պատրաստում ենք տանկի մասնագետներ, հրամանատարներ, նշանառու օպերատորներ և մեխանիկ վարորդներ։ Գորը պարտադիր ժամկետային ծառայության ընթացքում հատկապես մարտական հերթապահության կազմակերպման հարցում աչքի ընկած այն զինծառայողներից է, որ կարճաժամկետ սերժանտական պատրաստություն անցնելուց հետո որոշում կայացրեց ծառայությունը շարունակել պաշտպան հայրենյաց ծրագրով։ Ես զորակոչվել եմ 2023 թվականի հուլիսի 7-ին, անցել եմ իմ ժամկետային ծառայությունը, հետո շարունակել եմ ուսումնական Սարմավիրի ուսումնական զորամասում, անցել եմ 18 շաբաթյա ծրագիրը և մեկնել եմ ծառայության մարտական դիրքերում։ Մարտական դիրքերից հետո որոշեցի կնքել պայմանագիր պաշտպան հայրենյաց ծրագրով, որ իմ կրտսեր ընկերներին փորձեմ սովորացնեմ և տրամադրեմ մարտական դիրքերին, որը որ ավելի կարևոր ու նպատակային ծառայություն համարվում։ Եվ քանի որ ծրագիրը հնարավորություն է ընձեռում անձամբ ընտրել ծառայության վայրը, ինքն արդեն իսկ զինծառայության մասին պատկերացումներ ունենալով, երկրի պաշտպանության հարցում բանիմաց ու արհեստավարժ զինծառայողների դերն ու նշանակությունը կարևորելով, ընտրեց ուսումնական զորամասը։ Սերժանտ Հակոբյանն ուսումնական զորամասի հրահանգիչ է։ Ինձ դուր եկել այն պայմանները, որտեղ որ ես կարող եմ ընտրել ես անձամբ այդ զորամասը, և ես ուզում էի հենց նոր զորակոչված սերնդի հետ ծառայել, ու այդ ավելի հետաքրքիր էր, ու ուզեցի, որ ինչ ես եմ սովորել ու ինչ խնդիրներ առաջացած տեսել եմ ես, փորձել իրանց տրամադրել ու ուսուցանել այդ ուղղությամբ, որ պատրաստված իրանք գնան արդեն մարտական դիրքեր։ Իսկ ապագա տանկիստների առայժմ լսարանային պայմաններում գործնական պարապմունքներն իսկապես ոգևորիչ են։ Տղաները դաշտային վարումներին մեծ խանդավառությամբ են պատրաստվում։ Պետքա մենք զբաղեցնենք մեր հաստիկային տեղը տանկի մեջ նշանառու օպերատորի խցիկում։ Դե արդեն նախապատրաստական կրակայիններ արդեն կատարել ենք, ու մոտավորապես մեկ ամիս հետո նոր արդեն կարողանանք լիարժեք դիրապետել իսկ իրական մեքենաներին։ Մասնակիցը նշանառու օպերատոր եմ, սակայն սովորում նաև մեխանիկ վարորդի մասնակիտությունը, քանզի մարտական դաշտում հնարավոր է ամեն ինչ, և ցանկացած ոք պետք է իմանա ինչպես նաև մեխանիկ վարորդել, նաև հրամանատարի մասնակիտությունը։ Զինված ուժերի արդիականացման նոր փուլի համատեքստում կարևորվող օղակներից մեկն էլ կրթության ոլորտն է։ Ուսումնական զորամասում մեկնարկած ծրագրային փոփոխությունները համակարգային բնույթ են կրում։ Զինված ուժերում կրթական բարեփոխումները հենց բխում են դրանից, որ զորամասի տարածքում լինում են ոչ թե կոնկրետ մի մասնագիտություն, այլ տարբեր մասնագիտությունների պատրաստման դպրոցներ, ու իմ կարծիքով այս զորամասը հանդիսանում է հենց այն ուսումնական զորամասերից մեկը, և ինչու՞ չէ կարող եմ նշել նաև լավագույնը, որ կարող է այդ պարտականությունը վերցնել իր ուսերին և մինչև վերջ հասցնել իր նպատակին։ Կուրսանտների ուսումնառության գործընթացն առավել կազմակերպված ու արդյունավետ իրականացնելու համար ոչ միայն վերանայվում, լրացվում ու անհրաժեշտության դեպքում փոփոխության են ենթարկվում ուսումնամեթոդական ծրագրերը, այլև վերակառուցվում ու կահավորվում են մինչև անգամ ամբողջ ենթակառուցվածքներ։ Բարի անխորժակ շնորհակալություն։
Ժամանակակից չափանիշներով վերանորոգվել եւ շահագործման է հանձնվել Զորամասի ճաշարանը։ Հաշվի առնելով տեղակայման վայրում խմելու ջրի որակական առանձնահատկությունները, անցկացվել է ջրի ֆիլտրման համակարգ։ Ամբողջությամբ նորոգվել եւ կահավորվել է Զորամասի ակումբը, որտեղ ազատ ժամերին զինծառայողները մշակութային միջոցառումներ են կազմակերպում, ռազմապարեր սովորում։ Առաջին բանը, որ ստեղծում է զինվորների միջավայրում, միասնականությունն է եւ կարելի ասել նաեւ փոխմբռնման միջավայրը, որովհետեւ միասին պարել մի պար, որը ահագին դժվար է իրականում, ասենք մշոք հոճարի կամ մշոք խր պարը, որ 7-8 րոպե կարող է ձգվել, ահագին դժվար է այն պարելը, պահանջում է ինչպես նաև յուրաքանչյուրի կողմից իր անձնական ներդրումը և սեփական անձի ստորադասումը մնացած շարքի հանդեպ, որովհետև դու չես կարող պարել հայ ազգային պար, եթե որոշես, որ պետք է շարքից դուրս գաս եւ ցուցաբերես ինքդ քեզ, ցուցամոլությամբ զբաղվես, այնպես որ այստեղ զինվորները սովորում են ինչպես լինել միասնական, ինչպես ցուցաբերել մարտական ոգի, ինչպես ստեղծել միջավայր, որից շահելու են բոլորը։ Շինաշխատանքներ իրականացվել են նաև գրադարանում։ Գրադարանային ֆոնդը համալրվել է ժամանակակից երթարմ գրականությամբ։ Ընթերցասրահը հարմար ու հաճելի վայր է, որտեղ նաև հանդիպումներ են կազմակերպվում մտավորականների, արվեստի գործիչների հետ, տարբեր թեմաներով բանավեճեր, ֆիլմերի դիտում քննարկումներ են կազմակերպվում եւ այլն։ Հիմնովին բարեկարգվել ու նորովի կահավորվել է ֆիզիկական պատրաստության ավանը, արգելագոտին, շուտով շահագործման կհանձնվեն ֆուտբոլի դաշտը, բասկետբոլի, վոլեյբոլի խաղահրապարակները, ամբողջությամբ կվերանորոգվի Զորամասի բուժկետը։ Լսարանները կահավորված են բարձրակարգ ձևով, ունենք անգամ սմարթ գրատախտակներ, որի օգնությամբ ուսումը փոխանցելիս տեսանելիությունը ավելի լավ է ու ավելի հեշտ ըմբռնելի է դառնում։ Ամեն ինչ արված է նրա համար, որպեսզի զինվորը ստանա գիտելիք ավելի հեշտ ու ավելի ըմբռնելի, ավելի հարմար, թե հարմարավետության առումով եւ թե գիտական առումով։ Մարտինը մինչև զորակոչվելը գերազանցությամբ ավարտել է ճարտարագիտական համալսարանը, կրթություն է ստացել Չինաստանի, ապա Իտալիայի հեղինակավոր ուսումնական հաստատություններում, տեղեկատվական և հեռահաղորդակցական տեխնոլոգիաների և էլեկտրոնիկայի ոլորտի մասնագետ է, ծրագրավորող։ Զորակոչվել է 24 տարեկանում, համոզվել է, որ ճիշտ էր ավելի վաղ պարտադիր ժամկետային ծառայության անցնելը, կատակում է, գուցե բանակում ֆիզիկական պատրաստությանն ավելի շատ ժամանակ տրամադրեր, այս կերպ կխնայեր նաև առողջությունը։ Ինչպես ամեն մի երևույթ ունի իր առավելություններն ու թերությունները, առավելություններից կնշեմ, որ բնականորեն կյանքի փորձը ավելի շատ է լինում, իսկ տարբեր դրվագների դու կարողանում ես ուրիշ ձև նայել, ուրիշ ձև գնահատել, հետևաբար ավելի տեղին քայլեր ձեռնարկել։ Տարիներ առաջ զորակոչված ընկերներից լսածի հետ իր տեսածը քիչ աղերսներ ունի։ Առաջինը, որ հաճելի է, զորակոչվող տղաների շարքերում ինտելեկտուալները քիչ չեն, որոնց ներկայությունը ավելի հետաքրքիր է դարձնում առօրյան, օգնում առավել բարձր գիտակցությամբ վերաբերվել ժամանակակից մարտահրավերներին։ Մեր բանակը հիմա այնպես է, որ օրինակ այն Զորամաս զորից եկել եմ այստեղ, սկսեցի 3 օրեմ, մարդիկ այն, ովքեր բժշկական էին ավճար ընդունվել 18 տարեկան, 7000-ներ, չգիտեմ, TOEFL էին հանձնել, 110-ին հավաքել, ամերիկյան էին ընդունվել, բայց էլի զորակոչվել էին, դրա համար կյանքի հետագծով մարդկանց կարաս հանդիպես, հետևաբար ոչ մի խնդիր չկա էլի։ Անզեն աչքով է տեսանելի, որ բարձրակարգ մասնագետներ պատրաստելու համար ստեղծված են բոլոր հնարավորությունները, բարեկարգվում և բարելավվում են կրթության և կեցության համար նախատեսված պայմանները, որոնք ինչպես զինվորականներն են վստահեցնում, մոտիվացնում են շարքային զինվորներից մինչև հրամանատարներ, ինչը պիտի հանգեցնի անանձնական համընդհանուր հաջողությունների։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։